Հանրապետության նախագահի պաշտոնից զբաղեցրած պարոն Ռոբերտ Քոչարյանը այն գործողությունները, որոնք իրեն մեղսագրվում են, չի կատարել որպես իր կարգավիճակից բխող գործողություններ։ Զոր օրինակ, առաջին բաղադրիչի հետ կապված, ըստ առաջադրված մեղադրանքի, պարոն Քոչարյանը գործել է ոչ թե հանրային շահից ելնելով, այլ անձնական դրդումներով, և որն է եղել այդ դրդումը։ Շատ հստակ ձևակերպված է դա մեղադրանքի որոշման մեջ։ Դա եղել է ցանկալի իշխանական համակարգը պահելու, իշխանությունը իր մտերիմ Սերժ Սարգսյանին փոխանցելու դրդում։ Սա հստակ ձևակերպված է, և այսօրվա դատական նիստի ժամանակ էլ մեղադրանքի ձևակերպման այդ հատվածը հրապարակվեց դատական քննության ընթացքում։